բյուրեղից չէ, այսպես քաղքենիական սովետական շրջանի բառ օգտագործեմ, երեխեք, Եվրոպան խրուստալից չի, չի ջարդվի։ Ես տեսել եմ բազում բեռնատարներ գոմաղբով, որոնք թափվել են Եվրոհանձնաժողովի գլխավոր դիմացի այդ կլոր մեծ հրապարակում։ Ես տեսել եմ այդ հրապարակը պատված մեխած լոլիկների բուրգերով, կարտոֆիլների բուրգերով։ Ես տեսել եմ քաղաք, որը 3 օր շարունակ Բրյուսելը խցանված է եղել, որովհետև ամբողջ Եվրոմիությունից եկած տրակտորիստների պրոֆմիությունները տրակտորներով փակում են փողոցները և դու ոչ մի տեղ չես կարող գնալ, դու պետք է ոտքով գնաս ամենտեղ։ Եվրոպացիները խրուստալից չեն, գոմաղբ էլ թափեք, լոլիկ էլ թափեք, դու ինչ ուզում եք հանեք թափեք, ձվերով շպրտեք այդ բոլոր հոթելների վրա, որտեղ իրանք մնում են։ Չի կարելի ասել, քանի որ մենք Եվրոպային ինչ-որ տենց ապացուցելու ունենք, որ մենք իբրև թե քաղաքակիրթ ենք, ընկալենք մարդու իրավունքների մեր ամենահիմնարար կարիքները, ուրեմն ապահովող ցույցերը, անենք այնպիսի մասշտաբով, որ իբրև թե դե մի փոքրիկ բան է, մի քիչ քերծվածք ենք ստացել։ Արցախում, այո, էթնիկ զտումներ են տեղի ունեցել, որի մասին շատ սիրուն հարգանքով լռում է ողջ Եվրոմիությունը։